Ռուս հայտնի քաղաքական վերլուծաբան Վլադիմիր Սալավյովը հանդես է եկել աղմկահարույց փաստերով, որտեղ մասնավորապես նշվում է. Հայաստանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը եւ նրա զինագիսներ, պաշտպանության նախարարի տեղակալ Մակար Ղամբարյանը, նախարարի բաղեմի ընկեր, որոշակի շրջանակներին քաջ հայտնի զենքի առևտրով զբաղվող Դավիթ Գալստյանը զբաղված էին Թուրքիայի, Սիրիայի պրոթուրքական ահաբեկիչների համար զենք վաճառելով։ Սա հանցագործություն է, որի համար ԾՄԱ ազատազրկում պետք է տրվի։ Ինչ են կարծում այս ամենի շուրջ Հայաստանի Հանրապետության մեր քաղաքացիների իրավունք թիվին փորձել է պարզել հարցախույզի միջոցով։ Նախ չի ուզի հավատալ այդպիսի, եթե դա իրականում իրողություն է։ Քիչ հավանական անկեղծ ասած, եւ դա ապացուցման ենթակա է։ Եթե կապացուցվի, Աստված մի արասի, արկե գնահատականը պետք է լինի շատ խիստ, որտեւ սա արդեն պետական դավաճանության գոտված է, որպես այդպիսին, բայց չեմ ուզում Սալավյովի մասով որևէ բան ասած լինեմ, պետք է նկատենք, որ այնուամենայնիվ լրագրողական մակարդակի նյութ էր որպես այդպիսի։ Ամեն դեպքում փաստաթղթեր էին ներկայացվում պարոն Սուքյասյան։ Դրանց հավաստիությունը, դրանց հնարավոր կեղծելը, դրանք բոլոր կասկածի տեղիք տվող թեմաներ են, պիտի ապացուցվի որևէ կերպ, պիտի գնահատական տրվի համապատասխան փորձագետների կողմից, իսկ անկախ փորձագետներ, ի տարբերություն սովետական շրջանի, հայաստանյան սկզբնական շրջանի, այսօր բազմաթիվ են։ Փորձագիտական ուսումնասիրությունից հետո նոր կարելի է որոշակի վերաբերմունք հստակ ունենալ։ Եթե դա այդպես է, իհարկե աննախադեպ երևույթ է, բացառիկ եւ բնականաբար խորը դատապարտելի, ոչ թե քննադատելի, դատապարտելի հստակ վերաբերմունքով։ Ես Հայաստանից ամեն ինչ հավատում եմ, անձամ Նիկոլ Փաշինյանից, որ ամեն ինչ կարող է կատարի ընդեմ հայ ազգին, թուրք Նիկոլ Փաշինյանից։ Դա չէ, անսպասելի էր իհարկե, ես չի գիտեմ ինչքանով է ստույգ այդ փաստը, բայց խայտառակություն է դա, եթե իրոք այդպիսի բան կատարվել է։ Մեր պարտությունը դավաճանությունների, այս պարտությունը ռազմական խայտառակություն է, ուղղակի երկրում տիրող վիճակից կախված։ Եվ իմ խորին համոզմամբ մենք պարտվում ենք մեր ճանկի բոլոր ոլորտներում, որովհետև երկրում չկա փիլիսոփայորեն ու դիտականորեն հիմնավորված գաղափարախոսություն, որի հիման վրա կարող ենք ասենք ունենալ զարգացման որևէ ոլորտի ծրագիր։ Գաղափարախոսություն չկա եւ որևէ մեկը չի էլ ուզում այդ մասին մտածի։ Ձեր մասնագիտությունը կասեք։ Մասնագիտությունս ապագա Հայաստանի ճարտարապետ։ Այսինքն ճարտարապետ եք մասնագիտ։ Չէ, ես մասնագիտությամբ ինժեներ կոնստրուկտոր եմ, բայց 30 տարի է զբաղվում եմ Հայաստանի ապագայով, բարձր կուլտուրայի երկիր ստեղծելու, Հայաստանը դարձնել բարձր կուլտուրայի երկիր։ Կներկայանաք պապի ջան։ 88 թվականի փետրվարի 20-ին ազատության հրապարակում սկսված միտինգների կազմակերպիչներից մեկն եմ եղել Իգոր Մուրադյանի հետ, Հրայր Ուլուբաբյան։ Ներողություն, մի հարց կարելի է։ Ներողություն, մի հարց կարելի է։ Դրանց բանին չեմ հետևում։ Չէ, չեմ լսում։ Բայց ես նայում եմ, բայց այսօր չեմ լսում։ Երբ ա եղել այդ բանը։ Երեկ ա եղել։ Հա, չէ։ Կարող է կրկնվի, գնա։